Թուրքական ռազմական ավիացիան խախտել է Հունաստանի օդային տարածքը, այս մասին հայտնել է Հունաստանի ազգային պաշտպանության գլխավոր շտաբը։ 13 թուրքական ռազմական ինքնաթիռ ընդհանուր առմամբ 42 խախտում է կատարել Հունաստանի օդային տարածքում, նշել են գլխավոր շտաբում։ Թուրքական կործանիչները որսալու նպատակով գործարկվել են հունական ռազմական օդանավերը, որոնք միջազգային պրակտիկային համապատասխան ստիպել են խախտողներին լքել Հունաստանի օդային տարածքը։ Վիեննայում իրանական միջուկային գործարքի վերականգնման հարցով բանակցությունների հերթական փուլի մասնակիցները ընդհանուր հայտարարի են եկել միջուկային ծրագրին վերաբերող տեքստի հարցում։ Այս մասին հայտարարել է պետքարտուղարության բարձրաստիճան ներկայացուցիչը, հավելելով, որ կողմերին հաջողվել է համեստ առաջընթաց արձանագրել։ Եվրամիության դիվանագիտության շնորհիվ մենք այժմ ընդհանուր պատկերացում ունենք ինչպիսին է լինելու տեքստը, որը կարող է հիմք ծառայել միջուկային հարցերի բանակցությունների համար, ընդգծել է պետքարտուղարության ներկայացուցիչը։ Նա նշել է, որ բանակցությունների 7-րդ փուլն ավելի արդյունավետ էր, քան կարող էր լինել, բայց ավելի վատն էր, քան պետք է լիներ, իսկ ընդհանուր իրավիճակը շարունակում է մնալ անորոշ։ Պետքարտուղարության ներկայացուցիչի խոսքով ձեռքբերված պայմանավորվածությունները թույլ կտան ատոմային էներգիայի միջազգային գործակալությանը տեսախցիկներ տեղադրել Քերեչ քաղաքի միջուկային օբյեկտում։ Բանակցությունների հաջորդ փուլը կարող է սկսվել մինչև տարեվերջ, ամերիկյան կողմը պատրաստ է դրան, հայտնել է Միացյալ Նահանգների արտաքին գերատեսչության ներկայացուցիչը։ Իրանի փոխարտ գործնախարար Ալի Բաղերին Վիեննայում բանակցություններից հետո հայտարարել է, որ հետագա քննարկումների համար հիմք են ընդունվել Միացյալ Նահանգների պատժամիջոցների վերացման և միջուկային ծրագրի վերաբերյալ Իրանի տեսակետները։ Պատժամիջոցների բանակցությունների հիմքում դրվել է նոր փաստաթուղթ, որը տարբերվում է Վիեննայի բանակցությունների 6-րդ փուլի ընթացքում ձևավորված փաստաթղթից, հավելել է Բաղերին։ Ֆրանսիայի ռազմածովային ուժերը փրկել են 138 փախստականի, որոնք փորձել են ինքնաշեն նավերով հատել Լամանշը և հասնել Մեծ Բրիտանիա։ Փրկարարները փախստականներին վերադարձրել են ապ։ Վերջին շրջանում փախստականների տարբեր խմբեր փորձում են հատել նեղուցն ու հայտնվել Մեծ Բրիտանիայում, որտեղ ակնկալում են օգտվել գործող սոցիալական ծրագրերից։ Այս խնդիրը հանգեցրել է Մեծ Բրիտանիայի և Ֆրանսիայի միջև լարվածության աճի, վերջերս Միացյալ Թագավորությունը 54 միլիոն ֆունտ ստերլինգի չափով ֆինանսական աջակցություն էր տրամադրել Ֆրանսիային նեղուցը հատելու փորձերը նվազեցնելու համար։ Մեծ Բրիտանիայի կառավարությունն Մանուել Մակրոնի վարչակազմին մեղադրել է պարտավորությունները չկատարելու համար, ինչը ֆրանսիական կողմը հերքել է։ Իռլանդիայի նախարարների կաբինետը կորոնավիրուսի տարածման ֆոնին որոշում է կայացրել պարետային ժամ սահմանել։ Դեկտեմբերի 19-ից հյուրանոցները, կինոթատրոնները, ռեստորանները և թատրոնները կդադարեն աշխատել երեկոյան ժամը 8-ից հետո։ Վերականգնվելու է հեռավար աշխատանքային ռեժիմը, իսկ պատվաստվածները պետք է ներկայացնեն պատվաստման անձնագրերը թատրոններում և կինոթատրոններում, հայտնել է Իռլանդիայի վարչապետ Մայքլ Մարտինը։ Ըստ նախնական տվյալի, սահմանափակումները գործելու են մինչև հունվարի 30-ը։ Դանիայում էլ շարունակում են աճել կորոնավիրուսի նոր օմիկրոն շտամով վարակման դեպքերը։ Կորոնավիրուսով վարակված յուրաքանչյուր 5-րդ մարդու մոտ արդեն ախտորոշվել է օմիկրոն շտամը, հայտարարել է վարչապետ Մետե Ֆրեդերիկսենը։ Նա հավելել է, որ հիվանդացության աճը զսպելու նպատակով կառավարությունը նոր սահմանափակումներ կմտցնի։ Դիանա Գասպարյան, Լուրեր։